Przekaz pani Karkanella, Kutuski, Asad, sir. Nie wiem, co by za nutecką. Jasne, nie wiem. Megan Hatakan, nie. Meg, gieraz, a cała byliśmy. Հայաստանի ժողովուրդը գնահատում է դա։
Wiercze des Mann, era para que lengne sagen uns als Jano Mann, ganz was haben zum Mann, zum Knie, hart zum Knie, der Torian, ganz zum Mann, da lang gut sind jetzt hier können. Sergio, 92% պատասխանողների այս հարցման հայերի ասել են, որ հարաբերությունները եվրամիության հետ ճիշտ կամ լավ ճանապարհ են, լավ զարգանում են. Եվ հետո այս զարգացման աջակցող մարդկանց այսպիսի մեծ քանակը արդեն ինչ-որ մի արժեքավոր երևույթ է, մարդիկ բնականորեն հասկանալու իրողությունների տրամաբանական ընթացքները, եթե կհիշեք, կան նաև այլ դրական թվեր, օրինակ բարձր մակարդակի վստահություն Եվրամիությանը, այնքան 60% հայերի վստահություն Եվրամիությանը, հայերի 60%-ից ավելին դրականորեն են ընկալում Եվրամիությունը, ավելի քան 70% հայերի տեղյակ են մեր ֆինանսական աջակցության մասին, դեռ այստեղ փակ գծերում պետք է ավելացնեմ, որ հավանաբար շատ փոքր թվով հայեր տեղյակ են, որ Եվրամիությունը և մեր անդամ երկրները հանդիսանում են Հայաստանի ամենամեծ նվիրատուները և հավանաբար միակ նվիրատուները, որ վերջին ամիսների ընթացքում լրջորեն այս կամ նշանակալիորեն ավելացնում աջակցության մակարդակը։